Բարի օր ժողովուրդ, Mountain High Farms, Ջրաղացի ձոր, Դիլիջան ազգային պարկ, Տավուշ։ Այսօր 2025 թվականի մայիսի 22-ն է, մայիսի վերջի շաբաթը շուտով կսկսվի և գարնան վերջին շաբաթը մենք Ջրաղացի ձորում ենք և այսօր մենք տեղադրում ենք կամ սկսել ենք տեղադրել մեր ուրեմն արդեն արդիականացված համակարգը արևային կազմակերպությունը աշխատանքի անում, մենք կունենանք մոտ 5.5 կիլովատ ժամում արևային հոսանք ունեինք 1.5 չի ասի որ բավականացնեմ, բայց քանի որ մենք հիմա արդեն պետք է մեկնարկենք մեր ուսումնական կենտրոնը այստեղ Ջրաղացի ձորում Երգեղատափում հարկավոր է ուրեմն ունենալ հոսանք և մնացած բոլոր ատրիբուտները Քանի որ մենք չունենք այստեղ ուրիշ տեսակի հոսանք, բացի արևից, մենք չունենք նաև այստեղ կապի միջոցներ և պետք է ուրախություն մեզ և մեր հետևորդներին ասեմ, որ մենք ձեռք ենք բերել գերժամանակակից Starlink արբանյակային ինտերնետի սարքավորում, որը ճանապարհին է գալիս է արդեն և այսօր հասնի մենք նրանք կտեղադրենք այս կենտրոնում և կունենանք գերարագ արբանյակային ինտերնետ, որը մեզ կկապի աշխարհի հետ այստեղից և ամբողջությամբ կարող ենք լինել արդեն անկախ և off-grid։ Մենք ունեինք ուրեմն ինտերնետային համակարգ, կարծեմ ոչ ավել քան 10 մեգաբիտ վայրկյան, որը օգտագործում ենք այն կունգում, չի ասի որ չէր բավականացնի, բայց հիմա արդեն մենք ունենալու ենք բազմաթիվ այցելուներ և նրանց պետք է գերարագ ինտերնետ Շնորհակալություն հեռահաղորդակցության և բարձր տեխնոլոգիաների նախարարության լիցենզիան հաստատվել է Starlink-ի, Elon Musk-ի Starlink-ի մասին է խոսքը և մենք կունենանք առաջիններից մեկը Հայաստանում և առաջիններից մեկը դա կունենա ֆերմա, որի համար ուրախ եմ։ Հիմա անցնենք մեր այսօրվա շրջայցին, որովհետև մարդիկ գործ են անում, իսկ ես հիմա մոնիտորինգ եմ անում մեր արոտավայրերը, մայիսի վերջն է արդեն, բայց մենք չունենք այն քանակության վեգետացիոն խոտը, որ մենք պետք է սովորաբար այս ժամանակ ունենայինք և ես այսօր նայելով այս ամեն ինչին նոր հասկացա, որ մենք արդեն երրորդ տարին է ասում ենք, որ խոտը ուշանում է, Ինձ թվում է, որ խոտը չի ուշանում արդեն, ուղղակի մենք մեր գնահատականներն են հին տեղի ունեցել եղանակների տեղաշարժ և խոտը բարձրանում է ավելի ուշ, քան թե մենք սովորաբար հակված ենք ընկալել, դա է խնդիրը և հենց այդ պատճառով մենք ստիպված ենք լինում վերանայել մեր գործունեությունը, ինչ իմաստով, որովհետև նայեք, մենք վերականգնողական արածեցման ֆերմա ենք, մեր համար հիմնական ապրոստի միջոցը արոտավայրն է, մենք չունենք հավելյալ կերեր այստեղ
Մենք կառավարում ենք արոտավայրերը եւ դրանով ստանում ենք կիլոգրամներ։ Հիմա երբ որ ուշանում է խոտը, նշանակում է, որ մեր կենթանիները, սև անգուսները եւ դորբերները իրենք խնդիր են ունենում աճելու կոնկրետ ժամանակահատվածում, այս սեզոնում, ասենք լավ, եւ դա ստիպում է մեզ տարբեր հնարքներ գործադրել։ Հնարքներից մեկը այն է, որ մենք, քանի որ դեռ վեգետացիան չի սկսել արագանալ, եւ դեռ, այսպես ասած, այդ ծոպքը, կանաչի ծոպքը, spring flush, այսինքն գարնան ծոպքը ուշանում է, մենք սկսում ենք ուրեմն ոտներս կախկցել այն արոտավայրերի վրա, որ մենք հիմա տեղակայված ենք, այսինքն կախկցել նշանակում է սպասել այնտեղ մի քիչ շատ եւ միգուցե արածեցնել արոտավայրը հնձել մի քիչ ավելի շատ, քան թե մենք դա պետք է անենք, ասենք մենք 30-35, ամենաշատը 40% ենք արածեցնում ամեն մի տեղամասը եւ անցնում ենք առաջ, բայց քանի որ ուշանում է մեր խոտը եւ քանի որ դեռ նույնիսկ այն արոտավայրի վրա, որի վրա մենք գտնվում ենք, նա դեռ պետք է սկսի արագանալ նրա աճը, մենք ինչ ենք անում, մենք արածեցնենք 50, միգուցե 60%։ Դա ստանդարտների, թե ստանդարտ մտածենք, դա պետք է վատ լինի, բայց չէ որ մենք դա անում ենք իմանալով, որ խոտը դեռ պետք է սկսի արագանալ աճը, վեգետացիան։ Այսինքն դա արդարացված է։ Հիմա ես մոտենում եմ մեր սև անգուսների տղաների խմբին, նրանց առանձնացրել ենք արդեն մոտ 1 շաբաթ առաջ։ Իրենք արդեն առանձնացված են աղջիկներից։ Եվ մենք հիմա նայելու ենք իրենց քաչալանալու աստիճանը։ Քաչալանալու աստիճանը մսատու կենթանիների մոտ խոշոր եղջերավոր եւ հատկապես սև անգուսների եւ իրենց խառնածինների, քանի որ սև անգուսներին օգտագործել են լիքը խառնածին ծևեր ստանալու, օրինակ South Pole եւ այլն։ Սրանք այս քաչալանալու, այս մեր չեմպիոն արտադրող ցլի իր քաչալանալու աստիճանը ցույց է տալիս նրա առողջությունը, ինչքան շուտ են իրենք քաչալանում, գարնանը, ամռանը հանդիպակաց, նշանակում է այնքան իրենք առողջ են եւ այնքան իրենք սնված են։ Հիմա այս մեր չեմպիոնը բավականին սնված կենթանի է։ Ես համարը չեմ տեսնում, բայց չեմ էլ գուշակի, որտեղ հիմա մենք արդեն խառնում ենք իրենց, այնքան չեմպիոններ ունենք, մենք ունենք 4 չեմպիոն։ Չեմպիոնները նրանք են, ովքեր որ արտադրում են սերունդ։ Այս տարի մենք չեմպիոնների թիվը մի հատով կպակասացնենք, որովհետև 5-րդը գալիս է հետևից եւ այն մեկը, որ արդեն կարծում ենք, որ արդեն ինքը մի քիչ մեծ է եւ ունեցել է հոյակապ սերունդներ եւ բավական ակտիվ է եղել եւ վերջի 2 տարին տեսնում ենք, որ խեղճը չի հասցնում։ Մենք իրեն կամ կվաճառենք, կամ կմթերենք։ Ամեն դեպքում սրանք մեր տղաներն են, այստեղ չկան աղջիկներ, այստեղ տղաներ են, որոնք պետք է այս տարի մթերվեն, այստեղ տղաներ են, որոնք մյուս տարի պետք է մթերվեն, եւ այստեղ տղաներ են, որոնք արդեն արտադրող են։ Արտադրող տղաները, ասեցի 4-ն են։ Սեբաստիան, Դենիրո, Թայսոն
Եվ այն մեկի անունը չենք դրել դեռ։ Այս տղաներին մենք ազատորեն անուն ենք դնում, որովհետև անուն դնելը էմոցիոնալ կապ է ստեղծում ֆերմերի եւ կենդանու միջև։ Երբ որ կենդանին անուն չունի, էմոցիոնալ կապը մի քիչ թույլ է։ Սովորաբար կենդանիների, որ ինձ պետք է մթերես շուտով, կամ իրենք մթերման համար են, հատկապես ամորձատվածները, որոնք պետք է մթերվեն, այս տարի մյուս տարի կապ չունի, նրանց անուն չենք դնում, որպեսզի էմոցիոնալ կապ չլի։ Բացի դրանից, ասենք տղաները կարող է, չգիտեմ, դնեն անունները կամ, չգիտեմ, մականուններ դնեն նենց ծիծաղելի, բայց այդքան էլ շատ էմոցիոնալ կապ չստեղծող։ Հիմա տեսեք, շատ ցույց տվող եւ հատկանշական։ Տեսեք, լարի այն կողմի խոտը եւ այս կողմի խոտը, ժողովուրդ, տեսեք։ Այս մեծ տարբերությունը, որը հենց նշանակում է վերականգնողական արածություն։ Ցլերը ամենախժռող կենդանիներն են, հա, այս սևանգուստների մեջ, իրանք ուղղակի շատակեր են։ Եվ տեսեք ինչ են արել իրենք այն արոտի հետ, որը իրենց տվել են 3։ Իրենք ուղղակի մեղել են իրանց այդ արոտը։ Հա, իմիջիալոց լանջն էլ կա, հալա այս լանջը այսօր են բացել, դա շատ լավ է։ Ու ես տեսնում եմ, որ լանջել են բարձրացել իրանք։ Չնայած լանջը դեռ այդքան բարձր խոտ չի, ինչքան այստեղ։ Մենք իրենց մի քիչ, ասենք, հատուկ ենք նայում։ Մայրամանկական գլխաքանակին, ասենք, մայրերը փոքրիկների հետ, նրանք, գիտեք, ասենք, առանց էդ էլ զբաղված են անընդհատ կերակրելով իրանց հորթերին, փոքրիկներին։ Հիմա տեսեք մեր մայրամանկականը, եթե ես շուռ գամ զգուշ եւ ցույց տամ ձեզ, մեր ուսումնական կենտրոնի մոտ իրենք խմբվել են։ Իրանց հանգստի ժամն է, արդեն 1 ժամից ավել, 1.5 ժամ։ Իրենք հանգստանում են։ Սրանք քիչ են հանգստանում, սրանք անընդհատ արոտի մեջ են։ Եվ հենց հիմա մենք չենք տեսնում իրենց գլուխները կախ արածելիս, միայն մեկ պատճառը, որ սա ամենաուշ ժամն է, ուրեմն օրվա։ Ներողություն, ամենաշոգ ժամն է օրվա։ Եվ մենք այստեղ չունենք ծառեր այս արոտավայրում, որպեսզի իրենք պատասխանեն, երբ որ անցնենք այստեղ, այսօր կամ վաղ առավոտյան, այստեղ արդեն ծառեր կան։ Իրենք կարող են ավելի շատ հանգստանալ, բայց իրենք անընդհատ կարած են, անընդհատ։ Որովհետև մսատուների մեջ ցլերը ամենաշատակերն են։ Որը լավ է, և մեր համար է շատ լավ։ Հիմա մենք սկսել ենք արդեն, սենց ասեմ, ինչն է ցլերի ծրագրի, ուրեմն իրենք արդեն հիմա առանձին են, ծրագիրը հիմա առանձին են, հետո հուլիսի 1-ից կառանձնանան արտադրողները, չեմպիոնները կգնան աղջիկների մոտ, իրենց բեղմնավորելու, իսկ այն տղաները, որոնք պետք է հանձնվեն այս տարի, և տղաները, որոնք պետք է հանձնվեն մյուս տարի, քանի որ իրանք հիմա միասին են, ուրեմն իրանք սկսեն իրենց խոտային բտման փուլը, այսինքն իրենց տեղամասերը արոտի կփոխեն օրը 2 անգամ։ Հունիսի վերջից կամ հուլիսի կեսերից և հուլիսից սկսած։ Հետո մենք կսկսենք
finishing անել, այսինքն որոշ կընտրենք որոշ մաս, որ մեր գնորդները ուզել են, որպեսզի իրենց finishing անենք ինչ որ տեսակի, ասենք, եգիպտացորենային խառնուրդով, իրենք ասնեն այդ finishing-ը և հետո իրենք կգնան մթերվել։ Տղաները, որոնք պետք է մթերվեն այս տարի, ոչ մի ասեղ, ոչ մի բան չեն ստանա։ Ասեղ իրենց չի կապնի։ Սա կարծեմ մեր Թայսոնն է, այո։ Հիմա տեսեք սա այս տղան։ Մենք իրեն դարձրել ենք չեմպիոն միայն մի պատճառով։ Սա է ցլի կազմվածքը, որը ձեզ պետք է մսային ուրեմն անասնապահության մեջ երկար իրան կարճ ոտքեր, ինչքան հնարավոր է կարճ ոտքեր, ինքը բոյով չպետք է լինի եւ երկար իրան։ Եվ այս տղան կհավաքի, ինքը շատ լավ քաշ կհավաքի եւ իր սերունդները հոյակապ քաշ կհավաքի։ Ինչ է իրենց, ասենք, մի հատ շատ լավ ֆերմեր կա ամերիկացի Քրեյգ Ջուդին լավ խոսք ունի, ասում է ոչ ոք ձեզ չի վճարում այն տարածության համար, որը հողից մինչև փորն է, այսինքն ինչքան կարճ լինի դա, այնքան լավ, պետք չի երկարացնել։ Արդեն ինքը հասկանում է, ես ինչ եմ ասում, եւ հիմա կանգնած ցույց է տալի ինքը իրար։ Ինչքան կարճ լինի այդ տարածությունը, այնքան լավ ձեր համար։ Դա նշանակում է իր քաշը ավելի շատ կլինի եւ մսի վրա կավրի։ Արդեն ժամանակս անցնում է, շնորհակալություն եմ հայտնում մեզ հետևելու համար։ Խնդրում եմ հետևեք մեր ալիքին, հավանեք մեր վիդեոները, տարածեք, որպեսզի ինչքան հնարավոր է շատ մարդիկ իրենց դիտեն եւ մենք բոլորին հնարավորին չափ լինենք ուրեմն օգտակար։ Խնդրում եմ նաև այցելեք մեր կայքեջը, որի հեղումը տեղադրված է այս վիդեոյի տակ, որտեղից դուք կարող եք պատվիրել մեր արտադրանքը ամբողջովին բնական սև անգուսի միս, որ աճեցվել է ալպիական, Հայաստանի ալպիական ուրեմն մարգագետիններում առցանց եւ սեղմելով կոճակը այդ մսի կտորը ձեր ընտրած կբերեն ձեր տուն։ Շնորհակալություն եւ կտեսնենք։